Տիկին Մկրտչյան կառավարությունը հավանություն է տվել նույնակառավարման քարտերի եւ անձնագրի մասին օրենքներում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերին։ Այս ուղղությամբ կան մի շարք հարցեր, որոնք ուզում են մեր քաղաքացիներին։ Օրինակ, գործող օրենսդրությամբ 16 տարին լրացած արական սեռի քաղաքացիներին անձնագիրը տրվում էր մինչև 18 տարին լրանալը։ Նախատեսվող փոփոխությամբ այն սահմանվում է մինչև 19 տարեկանը։ Ինչու՞։ Ներկայումս գործող իրավակարգավորումների համաձայն 16 տարին լրացած արական սեռի քաղաքացիներին անձնագիրը տրամադրվում է մինչև 18 տարին լրանալը։ Նշված նորմի կիրառումը անձանց համար առաջացնում է մի շարք խնդիրներ Հայաստանի Հանրապետությունից դուրս իրենց իրավունքների իրացման շրջանում։ Մասնավորապես խոսքը վերաբերում է օտարերկրապետություններում կրթության իրավունքի, միջազգային սպորտային մրցումներին մասնակցելու կամ առողջության հետ կապված խնդիրների լուծման դեպքում։ Երբ ուղղակի անձնագրի ժամկետի սահմանափակման պատճառով այդ անձինք մշտապես բախվում են խոչընդոտների, առաջարկող փոփոխությամբ կլուծվեն այդ խոչընդոտները եւ կապահովի անձանց իրավունքների անարգել իրացումը։ Գործող օրենսդրությամբ անձնագրում նշվում էր ծննդավայր երկիրը, իսկ նախատեսվող փոփոխությամբ արդեն քաղաքացու ցանկությամբ կարող է նշվել նաեւ քաղաքը։ Այս փոփոխության նպատակը որն է։ Այս փոփոխությունը կրկին նախատեսվում է ելնելով մարդու հիմնարար իրավունքների եւ ազատությունների իրացման նպատակից եւ այստեղ անհարկի շահարկումներ իրականացնելը ճիշտ չէ։ Ներկայումս գործող իրավակարգավորումներով հստակեցված չէ ծննդավայրի նշման որևէ հստակ պահանջ, որի կապակցությամբ նշվում է որպես ծննդավայր պետությունը։ Առաջարկվող փոփոխությամբ անձի ցանկությամբ կնշվի ծննդավայրը, օրինակ՝ գյուղ, քաղաք, մարզ, ինչպիսի հանգամանքների անհրաժեշտությունը առաջանում է միջազգայինորեն չճանաչված պետություններում կամ վիճարկելի տարածքներում ծնված անձանց իրավունքները իրացնելիս։ Նշված փոփոխությամբ կկարգավորվի նաև այդ անձանց իրավունքների իրացումը։ Էլ ինչ կարևոր դրույթներ կառանձնացնեիք այս նախագծից։ Որպես կարևոր փոփոխություն ցանկանում եմ առանձնացնել ՀՀ կառավարության 98 թվականի դեկտեմբերի 25-ի 821 որոշմամբ նախատեսված անձնագրերի, այսպես ասված հին նմուշի անձնագրերի տրամադրման ժամկետի երկարաձգումը, որը ապահովելու է անձը հաստատող ճամփորդական փաստաթղթի անընդհատականությունը եւ նպաստելու է քաղաքացիների իրավունքների անարգել իրացմանը։ Ներկայումս անձնագրի տրման ժամկետը սահմանված է մինչեւ 2021 թվականի դեկտեմբերի 31-ը եւ այս փոփոխությամբ կերկարաձգվի մինչեւ 2022 թվականի դեկտեմբերի 31-ը։ Որպես կարևորագույն փոփոխություն ցանկանում եմ առանձնացնել անգիտակից վիճակում գտնվող անձանց անձնագրավորման գործընթացի դյուրացումը։ Գործող իրավակարգավորումներով անձնագիր տրամադրվում է անձի անձամբ դիմելու պարագայում։ Սակայն լինում են դեպքեր, երբ անձը գտնվում է անգիտակից վիճակում եւ նման պայմաններում սահմանափակվում է վերջինիս անձնագրավորման գործընթացը անձնագիր տրամադրելը, ինչը իր հերթին սահմանափակում է անձի իրավունքների իրացումը, մասնավորապես բժշկական օգնություն ստանալու պայմաններում։ Խնդիրը առավել ցայտուն դարձավ պատերազմի օրերին անգիտակից գտնվող զինվորներին արտերկրում բուժման տեղափոխելու ժամանակ։ Առաջարկվող փոփոխությամբ նման կատեգորիայի անձանց անձնագրավորման համար կարող են դիմել մերձավոր ազգականները, իսկ ստացիոնար բուժում անցնելու դեպքում նաև բուժհաստատության վարչակազմը։ Շրջանառվում է նաև 1998 թվականի համար 821 որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Նախատեսվում է նշված անձնագրի վավերականության ժամկետը սահմանել 2 տարի, ներկայումս գործող 10 տարվա փոխարեն։ Այս փոփոխության նպատակը որն է։ Հիշյալ փոփոխության կապակցությամբ շատ են շահարկումները ողջ լրատվական դաշտում, որոնք առաջ են բերում մարդկանց մոտ անհիմն անհանգստություն։ Այս կապակցությամբ հարկ եմ համարում նշել,
և ընդգծել, որ խոսքը վերաբերում է միայն կառավարության 1998 թվականի դեկտեմբերի 25-ի թիվ 821 որոշմամբ նախատեսված 5 նմուշի անձնագրերի ժամկետին, այլ ոչ թե կենսաչափական տվյալներ պարունակող անձնագրերին, որոնք ինչպես տրվել են նախկինում 10 տարի ժամկետով, այդպես էլ շարունակվելու են տրամադրվել նույն ժամկետով։ Եվ այս պարագայում խոսք չի կարող գնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճամփորդելու իրավունքը սահմանափակելու մասին։ Դեռևս 2012 թվականին ներդրվել է նոր կենսաչափական տվյալներ պարունակող անձնագրերի համակարգը, և այս շրջանակներում քաղաքացիներին տրամադրվել են կենսաչափական տվյալներ պարունակող անձնագրեր և նույնականացման քարտեր։ Համակարգի ներդրման պլանավորված է եղել ժամանակի ընթացքում ամբողջությամբ անցում կատարել կենսաչափական տվյալներ պարունակող փաստաթղթերի տրամադրմանը, և ինչով պայմանավորված 2013-ից 16 թվականներին դադարեցվել է 5 նմուշի անձնագրերի տրամադրումը։ Սակայն 2017 թվականին վերսկսվել է այդ փաստաթղթերի տրամադրումը, ինչը պայմանավորված է եղել ԼՀԿ-ն PVPV ընկերության հետ պայմանագրի ժամկետի ավարտով, ինչպես նաև նոր կենսաչափական անձնագրերի համակարգի ներդրման աշխատանքների չիրականացմամբ։ Եվ որպեսզի քաղաքացիների իրավունքների իրացումը չխոչընդոտի, որոշում է կայացվել կրկին շարունակել տրամադրել 5 նմուշի անձնագրեր։ Ներկայումս Հայաստանի Հանրապետության կառավարության համակարգմամբ ընթանում են ակտիվ աշխատանքներ նոր կենսաչափական տվյալներ պարունակող նոր համակարգի ներդրման ուղղությամբ։ Նոր կենսաչափական համակարգի ներդրմամբ կապահովվի Հայաստանի Հանրապետության կողմից տրվող անձահաստատող փաստաթղթերի միջազգային ստանդարտներին համապատասխանեցումը և կապահովի նաև անվտանգային համակարգերին համապատասխանեցումը։ Ավելին, արդեն իսկ նշված ուղղությամբ կատարվում են աշխատանքներ, և Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի 2021 թվականի հոկտեմբերի 15-ի հրամանով հայտարարվել է կենսաչափական անձնագրերի և նույնականացման քարտերի դիզայնի մրցույթ և ստեղծվել է համապատասխան հանձնաժողով։ Այսինքն, այս փոփոխությունը նախատեսվում է միայն նոր համակարգին անցնելու համար, ինչը չի ընդհատելու անձնագրերի տրամադրումը և չի առաջացնելու անձանց իրավունքների սահմանափակում։ Նշեմ նաև, որ կենսաչափական տվյալներ պարունակող ճամփորդական փաստաթղթերի տրամադրումը բխում է Հայաստանի Հանրապետություն, Եվրոմիություն, համապարփակ գործընկերության համաձայնագրի պահանջներից։ Համակարգի ներդրմամբ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կողմից կտրվեն նաև կենսաչափական տվյալներ պարունակող փաստաթղթեր, ինչպես Հայաստանի Հանրապետությունը մշտապես մնակվող քաղաքացիություն ունեցող անձանց, փախստականի կարգավիճակ ունեցող անձանց և Հայաստանի Հանրապետությունում օրինական բնակվող օտարերկրացիներին։ Իսկ եթե օրինակ քաղաքացին 5 կամ 10 տարվա վիզա ունի այս կամ այն երկիր մուտք գործելու համար, նա ինչ պետք է անի։ Օտարերկրյա պետության մուտքի թույլտվության ժամկետը որևէ կերպով չի առնչվում անձնագրի ժամկետի հետ։ Այսինքն, այն պարագայում, երբ անձին տրամադրվել է մուտքի թույլտվություն օտարերկրյա պետություն X ժամկետով, այս պարագայում անձնագրի վավերականության ժամկետը ավարտվելուց հետո անձը կարողանում է այդ թույլտվությունը օգտագործել ինչպես հին անձնագիրը սահմանապահին ցույց տալով, այնպես էլ կարող է մոտենալ տվյալ երկրի իրավասու մարմին, որպեսզի մուտքի թույլտվության դրոշմակնիկը փոխանցվի նոր անձնագրում։ Իսկ եթե քաղաքացին այս պահին ունի անձնագիր, որը 8 կամ 10 տարի դեռ վավեր է լինելու, նա ինչ պետք է անի։ Այն դեպքում, երբ քաղաքացին արդեն իսկ ստացել է 10 տարով իր անձնագիրը, այն շարունակելու է գործել մինչև վավերականության ժամկետի ավարտը, սակայն եթե այդ ժամկետում քաղաքացին կորցնի իր անձնագիրը կամ դիմի փոխանակման համար, տվյալ դեպքում արդեն իսկ կտրամադրվի 2 տարի ժամկետով, այսինքն թույլ տվեք կրկին նշել, որ միայն կառավարության որոշումը ուժի մեջ մտնելուց հետո տրվող անձնագրերն են տրամադրվելու 2 տարի ժամկետով, իսկ մինչ այդ տրամադրված 10 տարի ժամկետով վավերականության անձնագրերը գործելու են մինչև վավերականության ժամկետի ավարտը։ Շնորհակալություն։